Երևանի կենտրոնական զինվորական հոսպիտալում այս պահին բուժվում է Ղարաբաղի սահմանին վիրավորված 10 զինվոր, որոնք արդեն վիրահատվել են։ Վիճակը գնահատվում է։ Հիմնականում ցանր կայուն դրական ընթացքով ունենք նույնիսկ միջին ցանրության վիճակով գնահատված զինծառայողներ, վնասվածքները հրաժարանային տարբեր բնույթի մարմնի տարբեր շրջանների վիրավորումներ։ 10 հոսպիտալացվածներից միայն 3-ն են վերակենդանացման բաժնում, հաղորդեց Ասատուրյանը, հավելելով, որ Ղարաբաղից Երևան տեղափոխված ծառայողների շարքում կան և ժամկետայիններ, և պայմանագրայիններ։ Ում որ պետք է եղել վիրահատությունը ամբողջ ծավալը ապահովել, քանի որ մեր զինծառայողները նաև վիրահատվել են տեղերում։ Նախնական անհրաժեշտ ծավալը ապահովելու համար տեղերում վիրահատվել են, այնուհետև ում որ անհրաժեշտ է եղել ստեղ մնացած ծավալը ապահովելու, ապահովված։ Հոսպիտալի ղեկավարն ասաց, Երևան են բերել միայն այն վիրավորներին, ում անհրաժեշտ է եղել անհապաղ տեղափոխել։ Այս պահին հայտնի չէ, թե Ղարաբաղի զինվորական հոսպիտալներում քանի զինծառայող է բուժվում։ Իսկ երեկ առավոտյան Մարտունու Զորավան գյուղում վիրավորված 2 երեխաների, Վարդանի և Գևորգի վիճակը գնահատվում է կայուն։ Ստեփանակերտի Արևիկ մանկական բուժմիավորման գործադիր տնօրեն Մեսրոպ Մարկարյանը փոխանցեց, որ երեխաների կյանքին այլևս վտանգ չի սպառնում։ Վիճակը գնահատվում է կայուն, ստաբիլ, իհարկե մնում են ծանր, բայց կայուն, արտահայտված դրական դինամիկայով։ Դրանց դեր մի քանի օր մենք մնալու են կենտրոնական բաժանմունքում ինտենսիվ վիրահատության համար։ Դպրոց գնալու ճանապարհին հրթիռ հրետակոծության հետևանքով վիրավորված Վարդանի մայրն ասաց, որդին արդեն լավ է։ Հա, արդեն լավ է, խոսում աշխատում է, շատ լավ է, լավ է, տրամադրությունը լավ է, բժիշկները լավ օգնություն են ցուցաբերում։ Երկու երեխաներից բացի Ղարաբաղի բժշկական կենտրոններում ստացիոնար բուժում է ստանում ևս 4 խաղաղ բնակիչ, երկուսը վերակենդանացման բաժանմունքում են։ Ղարաբաղի առողջապահության փոխնախարար Կարեն Ղուկասյանի հաղորդմամբ 4-ն էլ Մարտակերտի շրջանի գյուղերից են։ Ուրեմն մեծահասակները մեկը վերին վերջույթից է վիրավորված, մյուս 3-ը Որովայնի խորոչից, բոլորին լապարատարմիա է կատարված, վիճակները ստաբիլ ծանր է, համապատասխանում է տրավմայի ծանրության աստիճանին և կատարած միջամտության ծավալին, բացասական դինամիկա այս գիշեր եւ այսօր չի արձանագրվել։ Եվ Ղարաբաղի եւ Երևանի բուժօգնության պատասխանատուներն ասացին, ոչնչի կարիք չունեն, թեև այսօր Երևանի արյունաբանական կենտրոնում կամավորների հերթեր էին գոյացել, ովքեր ցանկանում էին արյուն հանձնել վիրավոր զինվորների համար։ Ամեն մեկս պատրաստ ենք ինչ որ կարգով, եթե ինչ որ չափով կամ ինչ որ ձևով կարող ենք օգնել մեր հայրենակցին կամ մեր զինվորին, նաև ես էլ որոշեցի օգնել։ Ես իբր իմ պարտքն եմ համարում, իբր մատ հայ մայր, այն զինվորների համար, որ կրվում են այս երկրի համար, և ամենափոքր լուման եմ ուզում ներդրեմ այս բանի մեջ, իմ արյունս անցնում։ Ես էլ նույնպես, այո։ Ամուսինս։ Այո, ես էլ շատ ուրախ եմ, որ ես էլ կարողացամ այդ արյուն տալ մեր հայ զինվորների համար։ Միակ բանը, որ կարող էիր անել օգտակար դիներու համար, կարծում եմ գտա, որ կարող եմ գալ այսպես 100,000։ Կենտրոնի ղեկավար Սմբատ Դաղբաշյանն ասաց, արյան կարիք չունեն, ոչ էլ քաղաքացիներին կոչ են արել գալ եւ դոնոր դառնալ, բայց արյուն հանձնելու չափանիշներին համապատասխանող 18-ից 60 տարեկան կամավորներին ամեն դեպքում չեն մերժում։ Աջոտաշ պետք չի սարքել, որովհետեւ արյան պաշարները բավարար են, ուղղակի եթե մարդիկ գալիս են արյունաբանական կենտրոն, մենք բոլորի արյունը վերցնում ենք եւ պահեստավորում ենք։ Իհարկե, մենք ունենք տարբեր հիվանդներ, հեմոֆիլիայով, լեյկեմիայով, այդ իսկ պատճառով այս արյան պաշարները իհարկե պետք են, և այդ արյունը մենք պաշարում ենք։